Հայաստանը պիտի բացվի եվրոպական շուկայի համար։ Հայաստանի համար հասանելի պիտի լինի եվրոպական շուկան, եւ սա պիտի լրջորեն այս ուղղությամբ աշխատանք տարվի, մեր տնտեսվարողների հետ պիտի կառավարությունը աշխատի, համապատասխան ուրեմն ուղեցույցներ, սուբսիդիաներ պիտի տրվեն, որպեսզի մենք սկսենք ստանդարտների բարձրացման ուղղությամբ աշխատանքներ եւ կախված չմնանք ռուսական շուկայի եւ ռուսական քմահաճույքներին, որոնք ամեն անգամ ամռանը, ձմռանը մեզ համար կենսականորեն կարևոր ուրեմն հատվածներում տարվա, ուրեմն փակեն Լարսը եւ որոշեն քաղաքական ճնշման գործիք օգտագործել մեր տնտեսվարողների, գյուղացիների, արտադրողների փչացող ապրանքները, ուրեմն դրանք ներսում, երկրի ներսում, ուրեմն դժգոհություն առաջացնելու, ներսում ցնցումներ առաջացնելու նպատակ հետապնդելով։ Սա ուղղակի անթույլատրելի է, մենք պիտի այս ուղղությամբ հստակ աշխատանքներ կատարենք, հստակ պիտի լինի նաև Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը, Թուրքիայի հետ սահմանի բացումը մեզ համար կենսական կարևորություն ունի, այս ուղղությամբ եւս Եվրամիության պաշտոնյաների, Եվրամիության ազդեցիկ քաղաքական գործիքները պիտի գործադրվեն Թուրքիայի ուղղությամբ, որպեսզի այդ սահմանը մենք կարողանանք